Սիրելի ժողովուրդ, իհարկե դժվար է իսկապես պայքարի ճանապարհը, բայց ասեմ, որ մենք վաղը նորից շարունակում ենք։ Այսօր ինչ տեղի ունեցավ, ազնվորեն իմ սրտով չէր, շատերի սրտով չէր, բայց խնդրում եմ ձեզ, չհուսահատվեք, վաղը, հենց վաղը շարունակում ենք։ Հենց վաղը շարունակում ենք, դժվարին որոշումների կայացման փուլում ենք։ Այսօր, վաղը, մյուս օրը այդ դժվարությունը անընդհատ մեր առջև լինելու է։ Դրա համար ձեր աջակցությունը շատ պետք է գալու, ոչ այդքան մեզ, որքան տղաներին, որովհետև հանգուցալուծումը մոտենում է։ Ցանկացած պարագայում հանկարծ չվհատվեք։ Այսօրվա այն հզոր էներգետիկան, որ կար, այն հզոր մասնակցությունը, որ կար, վաղը պետք է ավելի մեծացնենք։ Հանկարծ ետ քայլ չանեք, իրավունք չունեք որևէ մեկը։ Այդտեղ Սասնա ծռերն են։ Չնայեք անգամ մեզ, պետք է մեզ ամբիոնից կիջացնեք, յուրաքանչյուրիս։ Մենք եկել ենք Սասնա ծռերի համար, ուրեմն եթե այդ պահանջը չենք բավարարում, կարող եք ցանկացածից իջեցնել։ Դրա համար վաղը նորից նույն ավյունով շարունակում ենք պայքարը։ Մենք պետք է հաղթանակի հասնենք, այլ ճանապարհ չունենք։